Երեք մի շարք ձերբակալություններ են տեղի ունեցել, երիտասարդներին իրավապահները տարել են ոստիկանության բաժանմունքներ, իբր թե զենք պահելու կասկածանքով։ Հարցը քննարկելու ենք այսօր փաստաբան Հովանես Խուդոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խուդոյան։ Երեկվա ու նաև այսօրվա դեպքերին արդեն անդրադառնանք, առավոտյան են երիտասարդներին ձերբակալել, ավելի մանրամասն ինչի մասին է սա, քաղաքական հետապնդում է թե ոչ, որովհետև դուք նաև նշել եք, որ նրանք սրբազան պայքարի համակիրներ են եղել։ Այն որ քաղաքական է, դա հստակ կարելի է վերանել այն տվյալներից, որ բոլոր անձինք այս կամ այն կերպ ինչ որ ժամանակ կամ ընթացքում մասնակից են եղել քաղաքական ակցիաների եւ երեկոյան ժամերին էլ հիմնականում բռնվել են նման գործողություններից առաջ կամ հետո կամ առնվազն նման գործողությունների կասկածով, սա օբյեկտիվ են կասկածնա ինչու անձին կասկածվում է որ իրեն քաղաքական գործողություններ են մասնակցում, ձևական պատրվակը դա օպերատիվ տվյալներն են զենք զինամթեր կապորինի կրելու պահելու վերաբերյալ։ Այդ տվյալները բացարձակ իրականությանը չեն համապատասխանում եւ յուրաքանչյուր դեպքում համապատասխան զեննություններ են կատարվել մեքենաներում եւ այդ կասկածը չի փարատվել ու այն անձինք են, ովքեր որ ճանաչելով էլ, հա, շատերին ճանաչում են։ Այսինքն ակտիվ երիտասարդներն են։ Հա, ակտիվ երիտասարդներն են, նաև հասարակության մեջ որոշչապով իրենց ակտիվ արկածի պատճառով հայտնի անձինք, որոնց որևէ մեկը չի կարող պատկերացնել, որ կարող են ապօրինի զենք կրել կամ ինչ-որ հանցավոր գործունեություն իրականացնել։ Ական հայտա, որ տվյալները կեղծված են, ընդամենը իրապահները ձևական պատրվակ են գտել կարճաժամկետ ազատազրկելու համար։ Նախինում օրինակ նման գործողությունների ակցիաների ընթացքում էլի ապօրինի, բայց անձանց բերման են ենթարկվում վարչական իրավախախտման համար, ոստիկանի օրինական պահանջ չկատարելու կամ փողոցները ոչ նպատակային օգտագործելու, տենց մի տարօրինակ իրավախախտում էլ կա եւ 3-4 ժամ պահելուց հետո բաց են թողում։ Հիմա գործիքակազմը ավելի խստացրել են, բաժիչ գործիքակազմը եւ ավելի տևական ժամանակով են անձանց ազատությունը սահմանափակում, երբեմն դա լինում է 6 ժամով, ելի քրեական վարորդի շրջանակում բաց են թողում վերջին օրերին, արդեն 24 եւ ավելի ժամ պահում են, առավելագույն 72 ժամ ձերբակալման հնարավորություն կա։ Ներողություն, կարող ենք ասել, որ այդ գործիքակազմը խստացրել են հենց հատուկ այս պատրվակով, որպեսզի կարողանան անձանց ավելի երկար պահել։ Միանշանակ տենց է, որովհետեւ զուտ օբյեկտիվ իրավաբանության տեսանկյունից եթե նայում ենք, նույնիսկ եթե կա կասկած, այդ կասկածը շատ արագ փարատվում է, անձը դրանից հետո պետք է ազատ արձակվի։ Երեկվա ու նաև ընդհանրում այսօրվա դեպքերով այն պարագայում, որ այդ կասկածը նույնիսկ եթե ընդունենք, որ իբրև թե կարող է լինել ոստիկանների մոտ պարապելուց հետո, որ պարզապես ընդհանրապես զենք զինամթերք չկա, շարունակում են պահել անազատության մեջ, հատկապես իմանալով, որ այդ անձանց մոտ առկա են թռուցիկներ։ Իսկ այն պահին, որ պարզվել է, որ այդ անձանց մոտ կան քաղաքական բովանդակության թռուցիկներ, հանձնարարությունն այդ ժամ նրանց ազատազրկումը շարունակել։ Պարոն Խոդոյան, այսինքն ի՞նչ է ստացվում, իրավապահ մարմինները փողոցով անցնելիս կարող են կասկածել ցանկացած երիտասարդի կամ ցանկացած անցորդի ու նրանց տանել ոստիկանության բաժին ու ասել, որ նրանց կասկածում են թմրային նյութ, զենք, զինամթերք եւ այլ արգելված միջոցներ պահելու կամ օգտագործելու նպատակով։ Միանշանակ այդպես է, ճիշտ է, զրահանգում եք անում, ցանկացած անձի ցանկացած նպատակով ուզում կենտրոնանալ նրա վրա, որ պարտադիր չի դալինի քաղաքական դրդապատճառ, երբ որ նման գործիքակազմը մտնում է շրջանառության մեջ եւ ոստիկաններին թույլատրվում անման գործողություններ, նրանք կարող են դանալ նաեւ անձնական դրդապատճառներից ելնելով, ցանկացած ինձ դուր չեկած մարդ անձնական ինչ-որ խնդիր ունեցող, այն ինչ-որ մարդ հետ, որ մուրորի հետ անձնական խնդիրն է, կարող են նույն պատրվակով ձերբակալել եւ առնվազն չգիտեմ 72 ժամ ազատությունը սահմանապակել։ Շատ կարեւոր է այս հարցին դիտարկել համակարգային տեսանկյունից։ Եթե մի բան մտնում է պրակտիկայի մեջ, դառնում է թույլատրելի նորմ, դա կիրառվելու է բոլորի նկատմամբ, անկախ նրանից դա պայճառը քաղաքական է թե քաղաքական չի, հենց դրա համար է այս մի քանի օրերի մեջ վրդովմունքը եւ իրավական գործընթացների նախաձեռնումը, որպեսզի այս շատ վատ պրակտիկայի դեմ փորձենք առնել։ Իսկ այդ դեպքում, եթե չեն գտնում, ինչպես են հիմնավորում իրենց օպորինի գործողությունները, որովհետև երիտասարդները, ինչպես դուք եք նշում, չեն ունեցել զենք զինամթերք, չեն կրել, ոստիկանները չեն հայտնաբերել դրանք, բայց անձին օպորինաբար պահում են անազատության մեջ մի քանի օր առնվազն։ Իրենք փորձում են թաքնվել օպերատիվ տվյալների գաղտնիության հետևում, որտեղ նման տեղեկատվություն հիմնականում գաղտնի է լինում, բայց այդ տեղեկատվությունը նույնպես պետք է փաստաթղթավորվի։
անկախ դրանից մեզ էս բան հասանելի է թե ոչ, եթե կա օպերատիվ տվյալ, դա ինչ որտեղ պետք է ֆիքսված լինի։ Եթե չկա այդ տվյալը ֆիքսված, ուրեմն անձի գագաթնային գերծում են այդ տվյալները, ու դրանով պայմանավորված հաղորդում ենք պատրաստում ներկայացնել, որպեսզի քնչական մարմինները պարզեն, արդյոք այդ ոստիկանները իրականում ունեցել են օպերատիվ տվյալ, թե օպերատիվ տվյալ ինչ որ ոստիկան իր կաբինետում նկարել է թղթի վրա։ Իսկ քաղաքացիները որևէ կերպ չեն կարող առարկել կամ բողոքել։ Դե ողարկման ընթացակարգ կա։ Հետագայում նկատի ունեմ, երբ արդեն հետագայում կա, այո, հիմա ձերբակալման որոշումներ իրեն բողոքներ կհաստրել ենք, վատնենա, որ այդ բողոքները կնվում են ոչ թե անմիջապես, ինչպես մի քանի տարի առաջ 5 գրական դատավարության օրից գրքով էր, այլ տևական ժամանակ անց եւ առնվազն 72 ժամ անց ինքը ձերբակալված մնում է մինչեւ դատարանները որոշում կկայացնեն։ Այս պահին ունենք հստակ թիվ, թե քանիսն են անազատության մեջ։ 2 անց անազատության մեջ են արդեն 24 ժամից ավել, գիշերը եւս 3 անց ձերբակալվել են եւ տվյալ ստացվեց, որ առավոտյան 4 հոգի ձերբակալվել են, ես մի տվյալով վստահ չեմ, բայց տեղեկությունը շրջանառվեց։ Այսքան ընդհանուր առմամբ 9 անց այս պահին ամենահավանականությամբ ձերբակալված են։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում հյուրս փաստաբան Հովհաննես Խուդոյանն էր։